Երկրի մեկ տոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Արդեն մի քանի ամիս է 33-ամյա հեղինեն հանգիստը կորցրած 3 զավակներից 2-ի հետ տեղից տեղ է տեղափոխվում։ Ծեծելա, օրը արև չի տվել, միշտ ծեծու ճարտա եղել։ Ինչպես հեղինենը պնդում, տարիներ շարունակ ինքը դիմացել է ամուսնու կտանքներին, հանուն անչափահաս երեխաների ու անտանիք մնալու վախի։ Ցանկանում եմ իմ ամուսնուն պատասխանատվության ենթարկեմ։ Այսօր արդեն իր և ամուսնու մեջ սահմաններ գծելով հեղինեն փախչում է նրանից, բայց փորձում է օրինական կերպով պահանջներ ներկայացնել։ Ինչու է իրականում հեղինեն հեռացել տանից, ինչ բացահայտումներ են անում հարևանները, որտեղ է նրա ամուսինը և ինչ է պատասխանում հեղինեի տղամարդը պատասխան կնոջ մեղադրանքների, կիմանաք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Փախ է փախ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու 11 համատեղ տարիներից հետո բաժանվեց ոչ միայն զույգը, այլ նաև կիսվեցին երեխաները ծնողների միջև, փորձենք հասկանալ տաղավար հրավիրելով հեղինե Կավեյանին։ Բարի երեկո, քանի որ ձեր հեռանալ վերադառնալը շատ երկար պատմություն ունի, եկեք սկսեմ թերևս վերջինից։ Ոնց է ստացվել վերջին անգամ, որ հեռացել եք, բաժանվել եք միմյանցից։ Միմյանցից բաժանվել ենք ամուսնուս Պավելացևից, որ ինքը իրան չի դրսևորում, ոնց ամուսինն է դրսևորում։ Վերջերս է դա դրսևորում այդպես, չէ, 11 տարի համատեղ միշտ եղել է իմ կյանքում ծեծ, հայրենիք, ես 3 երեխաների հետ համատեղ, ես հանուն երեխեքիս մնացել եմ։ Շատ լավ, դուք դա այդ որոշումը կայացրել եք, որև է մեկը օրինակ, ոստիկանությունը տեղյակ եղել է ձեր ընտանիքում են բռնության մասին, ինչի մասին խոսում եք դուք։ Ոստիկանությունը իմացել են հունվարից։ 2020-ի։ 20 թվականից իմացել են։ Ինչ քայլեր են ձեռնարկել։ Ինչ քայլեր են ձեռնարկել, եկել են տնից տարել են, 20 օրով հանել են տնից, որ ինքը չմոտիկանա, չկա ինձի չանգստացնի։ Դրանից հետո ինքը նորից նույնս շարունակել է։ Նորից եկել անհանգստացրել է, վիրավորել է։ 20 օր հետո եկավ, ոստիկանությունը տեղյակ էր, որ եկավ, ընթացքին հետևեցին որևէ մեկը։ Ոչ, ուղղակի ընտանից հանել են, պարտավորագիր են գրել, ինքը դուրս է եկել տնից, նորից 20 օր է լրացել, ինքը նորից… Ախր 20 օրվա մեջ ով է շտկվում, 20 օրվա մեջ ում խնդիրներն են լուծվում… Կամ ինչ քայլեր է արվել առհասարակ այդ 20 օրվա ընթացքում այդ շտկումները… Ես պարզաբանեմ, ուրեմն մենք բոլորովին վերջերս ունենք ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենք, որով որ ոստիկանությունը, ինչպես նաև դատարանը, որոշակի միջամտելու լիազորություններ ունի, այդ թվում նաև մի քանի օրով կամ 20 օրով որոշում կայացնել, որպեսզի անձը չմոտենա ընդունենք 50 մետրով, հավանաբար այդ ընթացակարգով է փորձարվել լուծել խնդիրը, բայց այդ պրակտիկան ցավոք չի աշխատում, որովհետև այդ խնդիրները ոչ այդքան արագ են լուծում, ոչ էլ այդքան հեշտ են լուծում։ Եթե 11 տարի ոչ մի բան չի լուծվել, դժվար թե 20-ը ու տրամաբանությունն ինչու՞ն է այդ դեպքում այդ օրենքի կիրառման։ Օրենքի տրամաբանությունը, որ եթե չի կատարում ոստիկանի պահանջը, որ ասում եք 20 օր հետո բա ինչ եղավ, պետք է արդեն դիմել դատարան, որպիսի որոշում լինի, եւ եթե կրկին անգամ խախտեց, պետք է արդեն պատասխանատվության ենթարկվի, դատական ակտը չարա։ Բայց չէ, որ խոսքը ֆիզիկական բռնության մասին է եւ Աստված մի արած է, որ կյանքին ու առողջությանը առավել եւս վտանգ սպառնա։ Այդ դեպքում կգործի քրեական օրենսգիրքը, այս դեպքում իմ նշած օրենքը գործում է այն բռնության դեպքում, երբ որ բանը չի հասնում արդեն քրեական օրենսգրքով սանված հանցանքի հանցակազմին, այսինքն կոպիտ, շատ կոպիտ ասած, ծեծել է, բայց ոչ այնքան ուժեղ, որպեսի դատվի դրա համար։ Հեղինե 20 օր հետո վերադարձը ինչով էր պայմանավորված, նա եկավ ավելի ագրեսիվ էր, թե նույն կերպ էր շարունակում, արդյոք ազդեց այդ բաժանումը, որ դու ինձ, ինչպես ժողովուրդն է ասում, ոստիկանություն ես տվել, դա եղավ նման խոսակցություններ, թե շատ հանգիստ էր։ Չէ, հանգիստ չէր, քննադատին ինձի, որ ես անընդհատ իմ ամուսնուն տալիս եմ, գործտվող եմ։ Ով էր քննադատողը։ Համագյուղացիներից են քննադատում, շատ մարդիկ են ինձի, որ ես ինքնապաշտպանվում է, ես պաշտպանող չունեի, ինձ ոչ մեկ չեն պաշտպանում,
ես ինձ պաշտպանող գտնում եմ, որ ոստիկանությունը պետք է։ Եթե մի կողմ թողնենք հասարակության, այսինքն այն մարդկանց, ովքեր տեղյակ էին պատմությունից, իրենց կարծիքներին ասում, իդեմս հարևանների, ձեր ամուսնու վարկը փոխվեց 20 օր անց։ Ոչ, ավելի շատ, ինքը ավելի շատ ինձ այդ Պավել Եսորյանը տալիս է, գործ էի տալի, ասում է գնա, փոխվի, փոխված արի, շանս էի տալի, որ փոխվի ինձ չէ։ Իքին հեղինե ջան, այդ շանսը ներեցեք, որ ընդհատում եմ, ուղղակի ձեր օրինակով երևի մի հազարավոր ընտանիքներ հիմա կկարգավորենք։ Հանուն երեխաների ապրելը 11 տարի եւ շանս տալը, դա համահավասար է նրան, որ ձեր ամուսինը երբեք չի հասկանա, որ ինքը սխալ է։ Հանուն երեխաների նշանակում է, որ երեխաներս ապրեն բռնության մեջ, հասկանում եք ինձ։ Բացի դա, ասենք, իմ մեջ միշտ, որ ասում են, այսքան ժամանակ, այ միշտ հարց առաջացել, եփա լծվում ի վերջո այդ բաժակը, որտեվ եթե այդ նույն ծեծը չեմ կարծում, որ 5 տարի առաջ ավելի մեղմ է եղել եւ այս 2020-ին ամենածանրը դարձավ։ Այդ դեպքում եթե այն ժամանակ համբերել եք, այս ժամանակին ինչու՞ չեք համբերել կամ տրամաբանությունը ինչու՞ եք համբերել այդ դեպքում այդքան։ Իսկ զբանը էլ ձեր հարաբերությունից այդպես են եղել ծեց ու ջարդի մեջ։ Դե ամուսնության մեջ այդ միշտ եղել է, ամսվա մեջ եղել է, որ ես դիմել եմ իմ ծնողներին, բաբաս մահացած է, մամաս է մեր գյուղում սովորաբար չի ընդունվում, բայց որ ես դաստիարակված օջախից դուրս եկած եմ, պետք է հնազանդվեմ, ու ես հնազանդվել եմ ամուսնուս։ Նազանդվեք ծեց ու ջարդին, նազանդվեք, որ 10 տարի այս եղբայր, որ եղբոր որդի, ինչ որ բարեկամ հարազատ ունեք, տղամարդ, որին գոնե կարողանայիք դիմել, թեկուզ, ինչ որ ներքին կարգով։ Բայց ինչի պիտի բարեկամները խառնվեն պատմությանը։ Ինչի մենք պիտի գտնենք արական սեռի ներկայացուցիչ, եթե կա օրենք, որը պիտի կարգավորի դա, եթե կա բռնություն, որի հետ կապ պիտի ճուները որևէ օրեղբոր տղա։ Իրենց մոտ պարոն Մուրադյան, ցավոք դիտում են ինչ չակերտավոր տեղային օրենքները։ Բայց հասարակական ժամանակ, եթե մենք ուզում ենք օրինական երկիր դառնանք, մենք պիտի հետևենք օրենքներին, որոնք սահմանված են։ Պարոն Մուրադյան, ես եթե օրենքը չի կարողանում պաշտպանել, ի՞նչ անի ես խեղճքի։ Չի ստացվում։ Չի ազդում։ Չի կարող չստացվել։ Բյուրոկրատական ապարատը գործում է, թղթաբանությունը։ Պարոն Մերաբյան, գուցե ինքն է համաձայնվել, որպեսզի ընթացք չտրվի, փորձել են ընտանիքում համերաշխություն վերականգնել, դա եւս օրենսդրական պարտավորություն է պետության վրա, բողոքից է հրաժարվել, երկրորդ, երրորդ երեխան է համաձայնվել ծննդաբերի, այս դեպքում արդյոք պետք է անձը չնախաձեռնի այդ պաշտպանությունը եւ ոչ պետությունը պիտի նախաձեռնի, բայց եթե անձին կոպիտ ասած ձեռք է տալիս, չգիտեմ, ապրել պայմանները ունենալ երկրորդ։ Այո, եթե անձին անգամ ձեռք է տալի, մեկա պետությունը պետք է պաշտպանի։ Պետությունը պետք է այս անձին այնքան շատ իրազեկի, տրամադրի հոգեբաններ, իրավաբաններ, պաշտպաններ, որպեսզի անձը հասկանա, որ նման իրադրությունը բռնության մեջ ապրելը առերևույթ անթույլատրելի է։ Եկեք տիկին Հայաստանին, ձեր մայրիկին լսենք, ինչ էր նա ասում աղջկա նրա հարաբերությունների եւ այդ հարաբերություններին տեղի ունեցածի մասին։ Հերինեն այնքան խնդիրներ ունի, որ այսօրվա դրությամբ Անտուն Անոթևան դեզեր ճարտը ինչի համար։ Երկու ամսն ասել է 10-15 տարի, 15 տարին է դեզ ճարտ, իշերվա ժամը 3-4-5 ու կա հաստատ, դե 10 տարին է 25 համպիր աղջության, յոլա գնա համպիր է, եկա դեր եղա ունի, դեզ ինչ համպիր էլ էլ ինչ պա։ Վեր թունի խոսալու, իրանք էլի էգու պար խոսեցիս, ասեցի պատասխան ձեզ, հերինեն վիճակ ես ինչ կարամ անեմ, ամուսինս մահացած, 4 դեր եղա ունիմ, աշխատող դեռ չունին, նենեն դա, ես ինչ ունեմ, եթե քնամ ին դիամակ ու ուտում չունի, ես էլի քնա, ուտում չկա, ոչ կխոսամ, ոչ էլ ուզում տասխը, ես ոչ զորով են ամուսնացել, ոչ էլ ուին, իրանք ուզի, իրանք արել են, իրանք հասեի մեծ են դի եվրոպայ, ինչ ուզեն նենել են, բայց ամ բեսերա որ դանագոս կրին հասարավ ամեն օրը, ծեզեր ջարդ է ծեղին կը, որ ծնող ու ոչ էս կամ ու ես սանն են, հետներ խոսա, սամա հարպազ մասին չի համար, ես չի դեմ, ես 11 տարի անձնական թեմա ոչ խառնվել եմ ոչ էլ ուրա։ Տաժենքան է տեզի, որ հանի թաբլետ դուրս գնաց է դուրս է բադրտի։ Ընդի ժամանակ չի եղը 11 տարվա մեջ է ինձ է եղնի մի օր մեր կարնամ ժամանակ է չի եղ որ մնամ։ Տեսանյութում հնչեց ալկոհոլի մասին, ալկոհոլ է չարաշահում։ Այո։ Այսինքն ալկոհոլ և ծեծ ու ջարդը հիմնական լինում է ալկոհոլի օգտագործման ժամանակ։ Այո։ Ձեր մայրիկի դիրքորոշումը այնպիսին էր, որ ինքը 11 տարի չի խառնվել, բայց նախնական զրույցում պնդում էիք, որ հենց այս կինն է ձեզ համոզել այդ տղամարդուն ընտրել, և ձեր ընտրությունը չի եղել։ Ահա,
դե ոնց ասեմ, իմ ընտրությունն այն է, պապաս որ մահացած էր, չենք նայե ես որտեղ եմ գալի, ինչ տուն եմ գալի, չեմ իմացե։ Ուղագի նշանդրեք աղե, նշանդրեք շտապ, եկել են, մատանի են դրե, այդ նույն օրը ինձի բերել են։ Ճիշտ եմ հասկանում, որ դուք չեք ընտրել ձեր ամուսնուն, ձեր մայրիկն է ընտրել ձեր ամուսնուն։ Հա, մեր ընտանիքը ընտրեց, մամաս, տատիկս։ Եվ հետո որոշեցին, որ 11 տարի չեն խառնում, ընդամենը հույս են տվել, որ ամեն ինչ կփոխվի, լավ է, միևնույն ժամանակ քննադատում են կնոջից ծեծված լինելու իմանալու համար։ Խառնվում։ Ցավոք սրտի իրականության մեջ հաճախ հանդիպում, այո, ամուսնացնում են եւ ձեռքերը լվանում։ Ես չեմ ասում բնականաբար անդադ խառնվեն, մյուս ծայրահեղությունն էլ շատ սխալ է, որ անդադ խառնվեն նորաստեղծ ընտանիքի գործերի մեջ։ Սարսափելին այն է, որ մայրիկը չի ժխտում, սարսափելի ծեցի փաստը, այնքան է ծեցել արտահայտությունը եւ գիտեք, չգիտեմ, եւ մայրությունը հիմա իմ մեջ գոռած եւ ապրումակցումս դեպի տիկին հեղինեն, այնքան ծեցից չէիք զարհուրած պատում, որքան որ մայրիկը խոսած դուք ավելի կուչ եկաք, այսքան ոչ մի կողմից այս կինը պաշտպանություն չունի, համայնքը քննադատում է, երբ բողոքում է, ոստիկանը մի 20 օր է պաշտպանել, ամուսինը գալիս ծեցում է, մայրն էլ մեջքին չէ, ինչ պետք է անի այս կինը։ Փախե փախ լինի, հենց դա է ամբողջ պատմությունը եւ մեր նկարանոց խումբը փորձում էր հասկանալ այն ամբողջ շրջապատույտը տների, որտեղ դուք եղել եք, անընդհատ փախել եք։ Սկսեցինք այնտեղից, որտեղ որ դուք վերջին շրջանում ապրել եք ամուսնու հետ։ Եկեք լսենք այն տան տիրոջը, որտեղ դուք ապրել եք վերջին շրջանում համատեղ, հիմա էլ ամուսինը շարունակում է այնտեղ ապրել։ Ինքը շիզոֆրենիկ գիժ է, ես մենակ էդ կարամ ձեզ ասեմ, իրա տեղը գժանություն է, շատ ավել պակաս բաներ խոսում, սրա նրա հասցեին խոսում, գժական բաներ անում, ես չի գիտեմ էլի խոսքի, իրա ուղեղը ինչ ա, իրա մտքինը ինչ ա, սիրեկանների հետ կոպիտ ասած քարշ ա գալիս, որ ինքը խոսքի գիտի թե մենք ինֆորմացիաներ չունենք, գնացել ա մնացել ա իմ քրոջ տունը Աբովյան, այսօր նոր իմ քուրը ինձի բացահայտում ա, կաները իմ հասցեին ավել պակաս խոսացել ա, այն անգամ իրան ասացի, կոնկրետ դու իմ հետ գործ ունես, աշխատի ինձանից հեռու մնաս, եթե ես քեզ տուն եմ տվել, չեմ հանում գցում քուչեքը, դա չի նշանակում, որ դու իմ հասցեին պետք է ավել պակաս խոսաս, ուժեղ ման եք ուղղ։ Ինքը դրա ասացի տակ դուրս է գալու։ Որ օրեկան ավտո է գալիս սիգնալը տալի, ես հելում գնում եմ, չգիտեմ ինչեր եմ անում։ Ես եմ մեղավոր, ես իր ամուսնու հետ քաշ եմ գալ։ Իմ մասին այսօր, այսօր ոչ մեկ չի կանգնել նման արտահայտություններ արել, իսկ ինքը որտե նստում հելնում է, աննային ավտոյով գալի տանը։ Ինքը իր ամուսնու հետ չէ։ Իրա ինքը գիշ, ինքը շիզոֆրենիկ, ինքը աննորմալ մի հատ երևույթ է, ես չգիտեմ, չեմ կարում բացատրեմ, ինքը որ ցեղինա պատկանում, որ ասեմ, ես իշ կենթանու ցեղինա պատկանում։ Ձայնային գալյուցինացիաներ ունեք, ձայներ լսում եք։ Ինչ ես ոչ իրանց ասած բանը, որ ինքը ինձ ասելա, ես չեմ ասում, հակադարձ իրան հարվաստամ, վերևն աստված կա, թող աստված պատժի տա։ Իմ հարցը նրան էր ուղված, որ ձեզ կոնկրետ դիագնոզի մեջ են մեղադրում։ Ես դիագնոզից մի երկու կետ եմ ուզում հարգելի բուժ աշխատողներ ասել։ Դուք տեսիլքներ տեսնում եք, ձեր աչքին բաներ երևում են։ Ոչ։ Ձայներ լսում եք։ Ոչ։ Բայց ինչու՞ են պետք նրա դիագնոզին հավատանք։ Նա ով է, որ նման դիագնոզ տա։ Որտե՞ղ շատ վստահ էր հայտարարում անձի հոգեկան առողջության մասին։ Ես հիմք չունեմ հավատալ նրան։ Այն տարածված մոդելն է կրկին աշխատում, այսինքն որ, չգիտեմ, փաստացի կնոջը, երեխաների մորը հանում են խելագար, եւ այդ անվանտակ ամուսինը, որը ինչպես ասի կարող է շատ է բարկացել, ինչ ուզում է անում է։ Կոնկրետ այս կնոջ մասին որևէ փաստ բարձրաձայնել չեմ կարող, ինչպես ինքներ անում, բայց տիկին հեղինե, ամեն դեպքում դուք անդադ փորձանքի մեջ եք հայտնվում։ Դա ձեր անձի անպաշտպան եւ անընդհատ փորձություններ մանեկող տեսակն է։ Ձեզանից չեք փախնում, փախե փախանում եք, ձեզանից չեք փախնում։ Փորձանքը պայուսակի մեջ դրած ման է գալիս։ Ես Աննային տանտիրուհուն ուղղակի երկու բառ եմ ասում, որ ինքը շատ պատասխանատու բառեր է ասում, ու ես խնդրում եմ իրան պատասխանատվության ենթարկեն, ինձ փորձակնության մասնագետի մոտ, որ ես հոգեկան շեղումներ ունեմ,
Լավ, իսկ վարքի վերաբերյալ այդքան մեղադրանքները, որ հնչեցրեցիք։ Ինձ վարկաբեգիչ խոսակցություն են տանում, ես տենց բաներ չեմ արել, ու չեմ է արել։ Տիկին հեղինե, գիտեք, ինձ մի բան էստեղ շատ համոզեց, որ դուք չեք սևացնում այն մարդուն, ով ձեզ սևացնում է, և պատիվ եք պահանջում, այդ շատ լավ է։ Եվ հարգելի փորձագետներ, պարոն Մուրադյան, արդյոք վարքից թույլ կինը, ինչպես որ պիտակը հնչում է, նա կգա այստեղ օգնության, թե իր հարցերը կլուծի, ինչպես որ այդ դասի կանանց է բնորոշ։ Դուք դա հարց եք տալիս, թե դա պնդում եք անում։ Ես երկուսն էլ կա իմ խոսքի մեջ, որովհետև ամեն դեպքում անտեղյակ չեմ նման։ Ամեն դեպքում, եթե կինը կարողանում է ինչ-որ կերպ հարց լուծել, մի գուցե չհասներ էստեղ և այլ ձևով լուծել։ Լավ, ես էստեղ կդնեմ միջակետ, որովհետև հյուրերից մեկը, որը գալու է քիչ անց տաղավար, տեսնենք, թե ինչքանով կփոխի կարծիքը ստեղծված հեղինեի մասին։ Դադարից հետո հետ ենք գալու տաղավար։ Հեռու մի գնացեք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Տասնմեկ համատեղ տարիներից հետո նրանք որոշեցին առանձին ապրել, փախ է փախ, երեք երեխաներից երկուսն այսօր կնոջ մոտ են, տղան, հայրիկի։ Ինչու փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները և կողմերից յուրականչուրը ինչ նախաձեռնություններ ունի երեխաների հանդեպ, մենք միասին կհասկանանք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Եվ տաղավար վերադառնալով, տիկին հեղինե, մենք կրկնում ենք, փորձեցինք անցնել այն բոլոր տներով, որտեղ որ դուք եղել եք և որտեղից որ փախել եք։ Նայեք էկրաններին։ Տունը լրիվ ավիրված, խոզանոց, մենք իրան ես վիճակով չենք հանցնեն ոչ մի բան։ Գալիս է դուռփակա, չերս պատուհան մտնում է տուն։ Ինչ իրավունքով էդ էլ չի։ Եթե ես քեզ հանել եմ, դու բավական ահագին վաղ ստեղ չես ապրում։ Ինչի համար ես պատուհանից մտնում տուն։ Իր ամուսինը իրան ծեծում հնդրության համար։ Էստաների համար իրանք խոսք են տվել, որ պետք է ռեմոնտ անեն, մաքրեն, բայց հեղինը ներեկ եկել է իր վեշերը, ես տանը չեմ եղել, հավաքել նորից թողել, գնացել է, մնացածն պետք է գա հավաքի գնա։ Ամուսինն էլ ասում է, ես տուն չեմ ճարում, ինձի ժամանակ տվեք, որ ես տուն ճարեմ, դուրս գամ։ Լսեցիք ինչի մեջ էր ձեզ մեղադրում և գոհ չեր բացարձակ այն պայմաններից, ինչ կերպ թողել էիք տունը։ Ես տեն չեմ թողել, պարոն Մուրադյան, ինքը ամուսնուս հետ պայմանորված է, իրանք ինչ որ ասում են, զբարտում են։ Այսինքն պատուհանից ներս մտնել են էին զբարտում։ Այո, զբարտում են, ես իմ ամուսնու հետ պայմանորվածություն ունեմ, որ իմ տղան ընդեղ գնում է ամուսինս իրիգունները, արաղը, պիվան, ընդեղ մի հատ մարդ եկա հարևան, լյով է անունը, մինչև ժամը իրեկը խմում են, իմ տղա երեխան հետները համատեղ, պիվայա խմում, ու այդ վիճակը, իմ ամուսինը, ինքը այդ վիճակը ստեղծել է։ Քանի տարեկան է ձեր տղան։ Իմ տղան 11 տարեկան է։ Ու դուք թույլ եք տալիս, որպեսզի ձեր տղան զբաղվի հարբեցողությամբ իր ծնողի հետ։ Ես գնացել եմ, պարոն Մուրադյան, երկու օր առաջ, ամսու երկուսին գնացել եմ իմ տուն, որ իմ երեխուն տենամ, տղա երեխուն տենամ։ Դուք ոստիկանություն եք անընդհատ դիմում, դուք դիմել եք կոնկրետ այս հարցով, որ ձեր երեխային իր հայր ծնողը ալկոհոլ է տալիս և երեխան մեծահասակների հետ հարբեցողությամբ է զբաղված։ Ես գնացել եմ, ես գնացել եմ, պարոն Մուրադյան, տնից, որ իմ երեխուն տեսնեմ, իմ երեխուն տեսել եմ, ինձ իրեր վերցրել եմ։ Ու իմ հարցին չեք պատասխանում։ Այո։ Օրինապահ մարմիններին տեղյակ պահել եք, որ ձեր 11 տարեկան երեխան հարբեցողությամբ է զբաղվում, որովհետև դա անում է հոր միջամտությամբ։ Ես տեղյակ, ես վերջերս եմ իմացել, երկրորդ առաջ եմ իմացել, որ ինքը տենց բաներ է անում։
Գնացի, պարոն Մուրադյան, գնացի, որ ես իմ շորերը վերցնեմ, անձնական իրերը վերցնեմ, վերցրեցի գազը, վերցրեցի ձայնագրիչը, երեք, կոնկրետ երեք բան է արել, իմ մարտը գիշերվա ժամը 2-ին հաղորդում է ներկայացրել, որ ես մտել եմ լուսամուտից ու գողություն եմ արել, ձայնագրիչն եմ վերցրել, մագնիտոֆոն, տենց ասեմ. Տիկին Եղին է, բայց դուք դատարան եք, ես տեղյակ եմ, չէ՞ նաև դիմել, երեխայի խնամք եք ուզում, այո, երբ եք դիմել, որ երեխայի խնամքն եք ուզում, հենց այդ? Երեք երեխային է, երեքն է ձեզ մոտ, չեն հիմա? Չէ, տղան իր հոր մոտ է, հերը ազդում է իմ երեխու վրա, ազդել է երեխուն. Երեխաներին ծեծում է ամուսինը ձեր? Երեխային, չէ, ինքը խոսքով ազդում, իմ տղենի մոտ չի գալի, հերը ասել է, որ գնացիք մորդ մոտ, մենք հազնում ենք քեզի մանգատում։ Դա շատ հաճախ է պատահում, ուղղակի եթե հանկարծ կասկած կա, որ ձեր ամուսինը երեխային ծեծում է կամ խմիչք է տալիս, որ օգտագործի, խնդրում եմ ձեր ներկայացուցչին փոխանցեք, որպեսզի դիմի հայցի ապահովման միջոց կիրառելու մասին միջնորդությամբ ու դատարանը գոնե ժամանակավորապես այդ հարցին լուծում տա, դուք վերահսկեք, որովհետև մինչև ձեր պահանջը ըստ էության քննվի ամիսներ կամ մեկ տարի անցնի, ալկոհոլի համենայն դեպս հետևանքը վերացնել չի լինի։ Տիկին Հեղինե, ձեզ Արուսյակ Սահակյան անուն ազգանունը ծանոթ է։ Այո։ Ձեր հարևանուհին է այստեղ, նա եկել է պատմելու իր ճշմարտությունը, դիմավորենք։ Բարի երեկո, համեցեք։ Ողջունում եմ ձեր հաղորդաշարը։ Շնորհակալ եմ, համեցեք, Տիկին Արուսյակ, ինչու որոշեցիք, որ դուք եք հենց այսօր ներկա լինելու այստեղ և դուք եք ճշմարտության ձեր տարբերակը ներկայացնելու։ Գիտեք, ես նախ ներկայանամ, ես ունեմ 7 երեխա, կներեք, 3 տղա, 4 աղջիկ, ունեմ 14 աթոռ, սպասում եմ 15-ին, բայց ցավում եմ անկեղծ, որ նման մայրը, ես լսում եմ ինքը ինչ էր ասում, որ 3 երեխաներ փողոցում թողնի, ու այսօր ինքը գա արդարանա, եւ ասի, գիտեք ինչ կա, ես ընդամենը մայրը, ցավում եմ ուղղակի, ափսոսում եմ նման երեխաներին, ես կարող եմ վերցնեմ այդ երեխաներին, խնամեմ, որպես տատիկ, դա իմ, տեսեք ես խոսում եմ, բայց ամբողջ մարմինս լկլկում է, չի կարելի մայրը, ինչ կան, նախ ես ասեմ, ես իմ ամուսինը 2003 թվին մահացել է, ես երբևիցե չեմ քթել, որ ես ինչ-որ մի բան, այսինքն ես իմ հունից, որ հանում եմ, իմ տան տղամարդում, պարզա, պետք է այդ տղամարդն էլ ունից էլնի, չէ։ Արդարացնում եք ամուսնուն։ Չէ, ես Հեղինեի ամուսնուն չեմ արդարացնում, հրաշալի։ Այսինքն բռնություն եղել է։ Ոչ, ես ընդամենը սա խոսքը իմ համար եմ ասում, ոչ թե Հեղինեի համար։ Ես բազմիցս անգամ եղել եմ իրանց տանը, որ իրան հորդորել եմ, քո արանքում երեխաներ կան։ Հեղինե, ու Հեղինեն իմ հարցին պատասխանել է, շատ կներեք իմ արտահայտությանը, ինձ ասում են, մի գիշերվա համար կներեք էլի, դու տղամարդ ես սպահում, իսկ ես Հեղինեին ալ, թող ինքը ժխտի, որ ես իր ասացի պատասխան, ասի Հեղինե, դու խես կողմնակի մարդկանց լսում, մի գիշերվա համար կարող այդ ամուսինը քեզ պետ չլինի, բայց այդ գիշերվա հայրը իր երեխեքի հայրն է, և բազմիցս անգամ։ Երբ ընդում եք, որ երեխաները դրսում է թողել, մենք մոր խոսքը լսեցինք, որ ամուսինը ծեծել է և դուրս է հանել։ Ուրեմն ես մեկ ամիսը, մեկ տարի է ճանաչում եմ, նախ ինքը, որ ասում է, ես հոգեկան խնդիրներ չունեմ, ինքը ավան հոգեբուժարանից դեղորայք է ստանում, որը իր ընկերու հետ է գնացել Անուշիկի հետ, ինքը դեղորայքներ է ստացել, հենց հոգեբուժարանից, հետո ես իրանց հետ առնչվել եմ, իմ Աննան, որ խոսում է, ինքը մնում է իմ հարսիս տանը, իմ տղայիս կնոջ հորական տանը։ Ուրեմն ես ասեմ, իրան ճանաչել եմ, այսինքն փողոցումը տենց հայտնված անձնավորություն չի եղել ինքը։ Ու իր ամուսնուն բաբշե ընդհանրապես շրջապատում շփող մարդ չի, աշխատող, իր համար նորմալ, ինքը որ եկել է, ես Պարսկաստանի էի գնում, 2 անգամ գնացի եկա, ինքը եկավ, ապրանք վերցրեց, ու իրա հետ բերեց իրա տեքոր կնոջը Արզնից, բերեցին, դե որ արդեն ձմեռ ես այդ առևտուրը չեմ անում, ուղղակի երեխեքի թոռների բանի շորերի համար որ գնացի, ինքը եկավ իրան ապրանք վերցրեց, հետո իրա ըստ իրա ձեռքով խարդախությամբ մի 300 քանի հազարի ապրանք տարան, իրանք,
Ես մոտիկացա իրան, ասի հեղին է, ամանները սեղանից բացակայում է, ու գնացի մտա իրան, ու ինքը երդումներ կերավ, երեխեքից թաղեմ, արուստ օդա, թե ես այդպես բան տեսել եմ, գնացի ու առաջին հանդիպումս իր ամուսնու հետ էր, իրան ստանը։ Ասեցի սենց, ասեց Արուս ջան, տիկին Արուս, ես փայլուն ամանները, որ սեղանին դրած էր այդ ամանները, ու պահիտակ ինքը փոխեց խոսակցությունը, ինքը տղայի հետ էր եկել, դե ես որպես տատիկ չէի կարող երեխա ունենալ, ճնշման հարցեր տայ, որովհետև նա երեխա է։ Ասի հեղինե, քեզ ասում են, որ ամանները սեղանից չկա, ու իր երեխեն գնաց բան կար, սխտորի ամը, ապրանք կար, վերցեց խալատ բանից, շկաֆից բերեց, ասեց, Արուս տոտա, ես էլ ենք ձեր տնից վերցրեմ, իր ամուսինն ասեց, տիկին Արուս ջան, ես այդ գումարը ինչքան ա կտամ, 56,000, ես ինքս կտամ։ Հեղինե, չեք ժխտում ու շատ լուր եք։ Խնդիր չունի։ Եղել է դա։ Պարոն Մուրադյան, ես ուղղակի լսում եմ իրան, ուղղակի ես ապշած եմ, որ ինքը ես տարիքին եկել աստեղ, սևացնում ա ինձի, ու ինքը չի մտածում, որ դրա համար պետքա պատասխան տա, խնդրում եմ օրենքի բոլոր խստությամբ, ովքեր ինձի զբարտում ա, ուղղակի խնդրում եմ հանրությանը, որ ես կան ինձի մեղադրանքներ են տալիս, սևացնում են, խնդրում եմ, աղաչում եմ։ Լավ, եթե բոլորը ձեր դեմ են տրամադրված, ինչով է դա պայմանավորված, բացատրություն ունեք։ Ինձի զբարտում են իմ մարդու, ինքը բանը գնում են իմ կերսանցես, կիսուրիս, հորդորով, իմ ամուսնու հորդորով, իրանք ինձի սևացնում են։ Իմ ամուսնու, այսինքն տիկին Արուսյակը ձեր ամուսնու ներկայացուցիչն է։ Այո, թույլ կտաք ես ասեմ։ Խնդրեմ, իհարկե։ Իրա սկեսուրն ու սկեսրարը ապրում են Արզնի։ Ես մի կերպ քտնելով իրա ճշմարտությունը, այսինքն իրա ստերը թողնելով, գնացել եմ երբևիցե փողը մարդու հարգանքի մեջ դեր չի խաղում։ Ես գնացել եմ շատ մարդիկ, որ փող չունեն, բայց վերջապես մարդ են, չէ՞, չի կարելի փողին հավասարացնել հողի հետ։ Ես գնացել եմ շատ ջերմ ընդունել են, տիկին Արուս ջան, հնարավորություն չունենք, երբ որ հնարավորությունը կլինի, միջև առօրս։ Մենք կբերենք, կփակենք։ Ես նայում եմ մարդկանց աչքերի մեջ, մարդկանց իր սկեսրարը նախ գրող ա, գրքեր ա գրում, շատ խելացի անձնավորություն ա, իրանց ընտանիքը բոլորը խելացի, այսինքն ես ով եմ դարել, որ մտնեմ մի կես ժամ մարդկանց տուն, ես ինձ ինչ եմ ներկայացնում, որ քննադատեմ, ինչ եղավ։ Քննադատեմ ու դուրս գամ։ Այստեղ ձեր պարտքի մասին եք խոսում, իսկ բռնությունը ինչ եղավ։ Ոստիկանությունը 20 օր այս կնոջից ամուսնուն հեռու է պահել, թե հակառակն է եղել։ Իրա կիսուրը, ինքը որ ասում է իմ կիսուրս իրան ցեղափոխել են, ես եկա կարծիք հայտնեցի, որ շատ լավ ժողովուրդ են, առաջին անգամ տեսնում եմ։ Տիկին Արուս, իսկ երեխաների մասով նկատել եք դաժան վերաբերմունք, բարձի թողի վիճակ, և եթե նկատել եք, դիմել եք իրավապահ մարմին, ո՞վ է հիմնականում երեխաները։ Երեխաները լինում են փողոցում, որի դիմացը տունն է և աղպամանները դրված, և խաչմերուկ է, ինչ չընդհատես, ամբողջ օրը այդ երեխաները փողոցում, և մայրը թողել էր իր երեխաներին փողոցում, ես զանգեցի իր մամային, ասեցի, գիտես ինչ կա, ինչ չընդհատես։ Ստում է։ Իրա մամային զանգեցի, ասի, որ թոռները փողոցում են, իր հերը առավոտը դուռը փակո թողում ա բաց գնում աշխատանքի, միջև իրիկունը տուն ա գալիս, այդ երեխեքին հանդիպում ա, ասեց իմ համարը կցելա չորնի աղջիկ ջան, իր մաման, ու անջատեցինք, ես վերջերս ես խնդրեցի, որ երեխեքը կեղտի ու մրի մեջ են, և իր մաման ապրում ա առինջում որևից է մի բնակարանում, որ 40,000-ով եմ ես տունը առել, վարձով մնում, և խնդրել եմ Աննային, ասել եմ, Աննա ջան, շատ եմ խնդրում, այս երեխեքին տարլողացրա էլի։ Երեխաների խնամքին անդրադարձավ նաև այն կինը, ում քիչ առաջ տեսել էինք, տանտերը, որտեղ ապրում է այսօր հայր ծնողը տղայի հետ։ Ես իրանց ասեմ, դուրս եկեք, հետո ինքը սկսեց գժություններ անել, հետո ինքը սկսեց ավել պակաս բաներ խոսալ, որտեղ իտղեն չուզեցավ իրա մոտ գնա, աղջիկ երեխեքն էլ ստեղ էին, հերև եկալել էր, ինքն էլ երեք օր գնացել էր Գուլյատի, մտամ թե տուն ա վարձեն, նորից սուտ ասում, բայց այսօր նորից Անգելային քրոջը բար թույլ կտաս, կամ ձեր տանը մնամ, երեխեքը փնթի, կեղտոտ, դաժե միլիցիայությունն էլ եկե, շնորհակալությունը հայտնեմ, որ ես իր երեխեքին դրել եմ, լողացրել եմ
ձեռնոցներով ժավելով մաքրել եմ այն աստիճանի կեղտեն աղջիկ երեխա, իրեք որ դու գնացել ես Գուլյատի, դա իմ խնդիրը չի։ Ամուսինը խելոք մարդ է, առավոտը ես ասեմ ժամը 6-ին 7-ին գնում է, տղուն տանում է հետը, իրիկունը ես չգիտեմ քանիսին է գալի, ես 11-ին վարոտը փակում եմ, հլի իրանք եկացավ չեն լինում։ Իր ամուսինը խելոք աշխատող, իրա պարքենն է այդ ամուսինը փակում։ Մեղքեն, կանեշնա մեղքեն, այն աղջիկը ես եմ լուրջ եմ ասում, ես ճաշ եմ էփ տվել եմ, բերել եմ, լողացրել եմ այդ երեխեքին, կերցրել եմ այդ ամեն ինչը ես իրանց։ Տիկին հեղինե, երեխաներ լույս աշխարհ բերելը, երեք երեխա եք լույս աշխարհ բերել, արդեն որերորդ անգամ հնչում է փնթիության հարցը։ Դուք այսօր ներկայացել եք անզեն աչքով, եթե գնահատեմ, բավականին կոկիկ վիճակում։ Ինչով է բացատրվում նման անփույթ վերաբերմունքը, էլ չասեմ տեսանյութում նշված Գուլյատ անելը։ Գուլյատ եք անում, երեխաները տենց վիճակում են, ինչի՞։ Այդ Գուլյատ հասկացողությունը շատ սխալ է, ես էլի ասում եմ, ես իր մագարտակին չեմ իջնում, ես չեմ ասում այն, որ նոր ինք այդ բառերն այնձի ասում, էդի սուտա։ Տիկին հեղինե, շահը որն է, մենք դա ենք փորձում հասկանանք, եթե երեխաները կոկիկ են, մաքուր են, կերած են, ուսմանը ուշադրություն դարձրած են, որն է պատճառը, որ օտար մարդիկ անհանգստացած են այդ երեխաներով։ Այդ ընթացքում պարոն Մուրադյան, երեք օր ես դուրս եմ եկել, ինձի ոստիկաններն են եկել են ոստիկանների հետ, այդ որ Էդոնոր ես դուրս եմ եկել երեք օր, ոստիկանների հետ դուրս եմ եկել, ես փողոցում եմ հայտնված եղել, երեխեքը մնացել են իրա հոր մոտ, հոր մոտ են եղել, հոր խնամակալության տակ են եղել, ինքն այդ երեք օրը պահել երեխեքին։ Հիմա այդ ամբողջ պատմությունը երեխաների փնթի լինելու երեք օրվա հետ է կապված։ Երեք օր, հա, հենց այդ երեք օրն է, ես 11 տարի պահել եմ։ Մեկ տեսանյութ, ես առաջին անգամ, պարոն Մուրադյան, այս տաղավարում չեմ կարողանում զատել սահմանը, քիչ առաջ տված իմ հարցը, որը կես հարցեր, կես բնդու, մնաց։ Ես չեմ կարողանում հեղինեի մեջ տեսնել ամբարոյին, և չեմ կարողանում հասկանալ իսկապես այս ամենը ճշմարիտ, որտեվ տեսեք, Տիկին Արուս եկել է մեզ օգնելու, բայց խոսում է իր պարտքից։ Հարգելիս, մի րոպե ես մի բան ասեմ, էլի։ Ես իմ պարտքից չեմ խոսում, ես մարդու անձից եմ խոսում, ես պարտքից չեմ խոսում, ես մարդուն ճանաչել եմ, ներեցեք, էլի, կներեք, որ ընդհատում եմ։ Մարդու բարոյականության խնդիրա մարդուն հարց են տալիս, և մարդ ասում է, ես խստագույնս ոստիկանից պահանջում եմ, որ իմ անվան հետ ինչ որ մեկը շարկում, ոստիկանները իրանց կոտ Այքի մարզի ոստիկանության շենքը մոռացել էին, օրը մեջ հեղին են, կանչում է ոստիկանները, մեր դուրն են, թողում գնում է, հիմա քո բարոյականության համար ես եմ վիճում քո հետ, գնա օրենքի սահմաններով դիմի։ Ախր գիտեք կազուսը ինչումն է, պարոն Մուրադյան, մի կողմից մենք տեսանյութում, հարևանուհուց, ամենայն հարգանքով ձեր անձի նկատմամբ լսում ենք շատ վատ բաներ մոր մասին, հետո նոր անձնավորության, չէ, բայց մյուս կողմից հեղինեն դիմել է դատարան, ես ենթադրում դուք ներկայացուցիչ ունեք, դուք ինքներդ չեք կարող հայցադիումը կազմել, ու դա այս ամբողջ փաստական հանգամանքները քննարկվելու են դատարանում, եթե իսկապես երեխաները կոկիկ չեն, փնթի է մայրը փողոցում է թողնում, իմաստը դատարան դիմելու որն է, դա շատ հեշտ բացակայել, ես չեմ հասկանում։ Իսկ սանկցիան, որ կիրառվել էր 20 օրվա չմոտենալու, այսինքն ինչ որ բան ապացուցվել է, չէ՞, որ ասել են 20 օր չմոտենալու։ Գոնե բռնությունը հաստատվել է։ Ես խնդրում եմ մենակ Աննայով, որ Վաննան տան տիրուհին մենակ ինձ վարկաբեգում է, ինքը ուզում եմ ապացուցել։ Եկեք վարկաբեկելը հիմա մի կողմ թողեք, տեսեք երեխաներից մեկին, ու մենք նկարահանել ենք, նա է խոսել։ Պապա, միշտ խմած գալիս է տուն, մաման ծեծում է, վատ բառեր ասում, բանը միշտ մամ բանը կռվում են, ամբողջ օրը, գիշերները բանը, մաման ծեծում է, բանը, մեզի սենյակն են թողում, չի թողում գնանք ընդեղ, մեր դեմն է ծեծում։ Սա խանութները պարկ են, չէ, պապան միշտ արագ խմում, փող պարկը չի տալիս, կուզը միանան, բայց մաման ասում է չի ուզում պապայի հետ մնա, ասում է ուզում է հետի հետը բաժանվի, չի ուզում հետը մնա, էլ չեն բարիշ, կարոտում եմ իրան, ինքնել ամենց կարոտում, բանը, բայց չգիտի ստեղ անստեղը, որ կա ստեղ, խանութում
թանգեր, մաման չի կարում ինձ կոշիկ առնի, դպրոցական չունեմ, ոչ մի կոշիկ չունեմ, կոշիկներս պատրված են, քայլերս ոտերս ցավում են, չեմ կարում հագնեմ։ Ուրեմն բոլոր այստեղ ներկաները եւ նույն չափով հարևանները կարծում եմ, ուզում եմ հավատալ, որ երեխաների պրոբլեմն է առաջնահերթ։ Երեխաները շատ վատ վիճակում են։ Ես պետք է կարծում եմ, այստեղ պետք է օրենքը խոսի եւ պատկան մարմինները պետք է խառնվեն ավելի շատ, քան հարևանները։ Սա լավ առիթ է, տիկին Հեղինե ջան, որ ձեր վրա կդարձնեն ուշադրություն եւ դուք ձեր հարցը կլուծեք վերջապես։ Տիկին Հեղինե, այդ հոգատար մոր կերպարը ինչու՞ չի աշխատել առնվազն այդ երեխայի կոշիկ ունենալու հանգամանքի վրա։ Արմուրադյան, հիմնականում իրանք անդրադարձան, ես 10 տարվա մեջ իմ երեխաները եղել են այս խնամքում, որ իրա կերսարս կիրսուրս, որ կերսարս բանա ստեղծա, որ ասում են ոչ մի կողնակի օգնություն չեմ ստացել կերսարից, կերսարս բացարձակապես ոչ կիսուրս, ոչ կերսարս, ինձանից խաբար չեմ, ոչ եմ երեխաներից։ Այսինքն աշխատող ամուսնու աշխատավարձը ուր է գնում, երբ որ հարևանուին ասում է աշխատում իր պատվին ապատում։ Խմիչկին, տիկին Մերաբյան, օղուն։ Ես տղամարդը չի։ Ոչ, հարգելիս, ընդամենը 35,000-ի կանֆետ եղեմ Հեղինեն, ես վերցրեց, գումարը տվել եմ։ Միրոպե, մեր տանից ես ասի նուվարը ես տվել եմ։ Ասի նուվարով ես մնում։ Այսքան կանֆետը ինչի համար ես տալու։ Դե ուրեմն լսեք, հարգելի ժո, իմ ամուսնուս կողմից այգած 5-ը բոլորի ցաղի թարգում եմ։ Մի արդարացի, գնացել են, սուսելը գնացել են, հաղորդագրություն ես տվել։ Ես ընկերուից եմ, Արուսը ինձանից փողն ուզում է, գնում եմ Պաբեդամոստից ինձի քցեմ։ Դինամիկը դու գողացե տարել ես քո տանից, քո մարդը գնացել է հաղորդագրություն ա տվել, որ Արուսը մի ոպե դինամիկի մասնական իրն ա։ Դու իմ այս նստած բոլորին դու բացատրի իմ ազնական իրն ա։ Ֆեյսբուքում հետ ես ծանոթացել։ Քավարցի Շանթովա, դու բացատրի այս մարդկանց, ես մնացածը մի բացի մեզ։ Ես բացադրություն ունեմ, դու բացատրի քո բարո ամենը հիմա հասկացաք, թե հանուն երեխաների ինչ պիտի անեիք, որ չէի կարել։ Ոչ թե ամուսնու հետ, շարունակ, ես որպես բժիշկ ասում եմ, այն տղամարդը, որը խմիչք օգտագործում է եւ ընկնում է հոգեկան խանգարումների մեջ, դերիլիայի մեջ, ինքը չի կարող բուժվել, այսինքն իրանք բուժվելուց էլ նորից վերադառնում են։ Դա շարունակական էր լինելու, դուք շատ քաջ դա պատկերացնում եք, ինքը իր գործողություններին պատասխան չի տալիս, հետո էլ չի հիշում ինչ ա արել, միգուցե հետո օյաղանում ներողություն ա խնդրում, նորից շարունակում ա։ Դա սցենար ա տարածված։ Ես անգամ ընտանիք ունեմ ծանոթ, որ այդ տղամարդը կնոջ դիմումով ոստիկանություն նստել ա, այսինքն կալանավորվել ա, դուրս է եկել, նորից վերամիավորվել են, այսինքն նորից նույն պատկերը, այսինքն ոչինչ չի փոխվում այդտեղ։ Բոլոր դեպքերում ու այդ վիճակում ապրում են երեխաները, մեր անհանգստությունը սա է, ոնց են բոլորը շրջապատում տեղյակ, բայց միևնույն է, երեխաները շարունակում են հարևանները ու ծանոթները ժավելով լվալ, բառացի մեջ բերում եմ, եւ երեխաները բողոքում են, որ ոտքերը ցավում է, որովհետեւ կոշիկ չունեն, որ հագնեն։ Դաթարից հետո վերադառնում ենք։ Տասնմեկ տարի համատեղ կյանք, 3 երեխա եւ այսօր բաժանություն, սահմանի տարբեր կողմերում փախ է փախ ապրում են Հեղինեն, 2 երեխաների եւ ամուսինը երեխաներից մյուսի հետ։ Մենք վերադառնում ենք տաղավար հիշեցնելով, որ եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, դա կարող ենք անել միասին երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում։ Մեր նկարող խումբը նաեւ այցելել է Արինջի համայնքապետարան, հարցին պատասխաններ փորձելու գտնել, այսպես դիմավորեցին մեզ եւ այսպիսի պատասխան խաններ տվեցին։ Մենք դեսեր ենք ունի Խաբուդյան մետեղ վարձուրին։ 3 երեխա ունի, միշտ մեզ դիմել է սոցիալական ակտիվիստների ընկերը, տրամադրել են որպես անչափահաս երեխա ունեցող, որպես քարիքաբուն։ Քարոսը ստացել մեզ մոտից, իսկ հիմա տեղյակ չենք։ Ես եմ խնամակալության հարցերով զբաղվում, տեղյակ ենք ընտանեկան խնդիրների վերաբերյալ, թուղթ ենք ստացել իրապաստաբանի միջոցով, որ ինչ-որ խնդիր կա, բայց
կնայ չեմ կատար կոնկրետ իրանց տանկախնդիրները տես մեկ տեղյա չի ինքը չի լուսաբանել ի պաշտոնե սոցիալական օգնություն ենք տրամադրել որպես անապահով ընտանիք տեղյա չենք եղել ինք չի եկել մեր լուսաբանել կամ որ ոչ էլ լսել ենք ինչ խնդիրներ կան չի դիմել ինքը որ ինչ որ խնդիր կա ամուսնու հետ կապված երեխաների միշտ դիմելա երեխաներին օգնել ենք այդպես դա նոր ենք ստացել մի ինքանը Հաստաբանի միայն, նոր տեղյակնություն։ Տեսնենք հետագա քայլերը կկապնվեն, որ դա դանից գրություն ստանանք, որպես հնամակարության տնայց, արդեն մեր աշխատանքը կկազմվի։ Մենք որտեղից իմանանք, եթե մեզ չի դիմել ընտանեկան խնդիրներով։ Նոր տեսանյութում հնչեց, չի դիմել մեզ, սա այդ դեպքը չի, եթե ծնողը դիմում է 3 երեխայի համար փարոս ստանալու համար, դա արդեն իսկ դիմում է այն մասին, որ ես ունեմ երեխաներ, չեմ կարողանում պահել։ Ստեղ բոլոր բավարար հիմքերը կան, որպեսզի համայնքը առնվազն հետևողական լինի, ծնողները մի կողմ հարբեցող են, զրպարտում են, դա ինձ արդեն չի հետաքրքրում։ Երեխա կոշիկ չունեցող, սա ի՞նչ է նշանակում։ Երեխայի գերակա շահից ելնելով եւ բնականաբար մայր ծնողին այս վիճակում տեսնելով ես զինվում եմ այն գործիքներով, որով որ պետք է եւ հետազոտել, եւ ախտորոշել, եւ պաշտպանել երեխաներին։ Ես ինչքան որ լսեցի տեսանյութը հարևաների, Տիկին Արուսին, որին շնորհակալ ենք, որ այսօր այստեղ է, բայց օգուտը քիչ էր Տիկին Արուս։ Բայց մի երկու բառով ես արտահայտեմ։ Ուրեմն նախ ինքը գյուղապետարանից իրան ընդառաջում են $100 փող են տալիս, որպիսի իրա վարձերը ինքը փակի։ Ինքը ստանում մի րոպե։ Ո՞վ է տվե, աննշեշտ եք։ Ո՞վ է տվե։ Այո։ Դասնես նորի կոմպարինցի մաշնա կուղարկի տատկա կբերեմ, ատ ասում է։ Դու ամեն ինչին տեղյակ ես։ Մի րոպե, 10,000-ով։ Դու ամեն ինչին տեղյակ ես։ Ամեն ինչին իմ ամուսնու օրդորով եկել եք, 10,000-ով։ Մայրը կարող է գնալ, ճուզերը 800 դրամ, շորտիկն ու վերևը 1000 դրամ, իր երեխաներին, ես իր երեխեքին տենում եմ ու իր օրվա հիմա որ առանձինա, իր առևտուրը գալի է դե որտեղ որ բնակվում է այդ խանութից, առնում է գարեջերով ամեն ինչով ընկերու հետ գնում է, ինքն էլ ոչինչ վատ չի խմում, դա էլ ներկայացնեմ, որ հունվար ամսին ինձ զանգեց Արուս տոտա, արի մի ադամ Արմանը Գուկա ինձ եկելա սպանում անձի, ես է զանգի մասին դու չես ամաչում, ես ձմերվանորով ինքը գինին Խալաձենիկից անեց, Սառնարանից, իր տղային հետ կողքին տարած կրանքի մոտ, մի բաժակ խմեց ու իր գժականը դրեց, եկավ սենց դմտունը ես ու ինքը։ Տիկին Հեղինե, գիտեք, ես ինձ հաճախ ես բամբասանքային ոչխոսակցությունները լսել, թե հարևաններից, թե սա, գիտեք, այդ ներքին շատ ինչ-որ բաները, Տիկին Հեղինե, ուղիղ ձեզ հիմա դիմում եմ որպես մայր, եթե ձեր մեջ կան մայրական զգացողությունները դեռ պահպանված են եւ դուք ուզում եք պաշտպանել ձեր երեխաների անվտանգությունը, մի հատ ելք կա, ուրեմն դուք պետքա ձեր ընտանեկան հարցերը լուծեք, ամուսնալուծվում եք թե ինչ, եւ հանգիստ կարող եք շարունակել ապրել։ Ինչու եք այս մղձավանջի մեջ ապրում, ես ուզում եմ հասկանալ։ Դուք կարող եք ամուսնալուծվել, ինքներդ աշխատել, երեխաներին կոշիկ եւ այլ առնել, ամեն ինչը կարող եք անել։ Պաստորեն չի անում, բոլորը կարողանա անել, մայրը պետք է շատ ուզենա։ Ես անում եմ, աշխատում եմ, քսրաջան աշխատում եմ իմ երեխեքին, Վարսավիրանոցում աշխատում եմ։ Ես 11 տարի ամուսինները կարող են բաժանվել, ամուսինները կարող են վերջին թշնամին լինել, երեխայի պատասխանատվությունը կարող են չկիսել, չունենալ իր վիճակի չլինել այդ պատասխանատվությունը կիսելու, բա որտեղ պետք է լինեն պատկան մարմինները։ Եթե ոստիկանությունն էլ տեղյակ է ու քայլեր են ձեռնարկել, ուր է դրա արդյունքը, ինչի են երեխաները այս վիճակում շարունակում մնալ։ Դե կարծում եմ դա ռետորական հարց է, որտեղ վերջին ժամանակաշրջանում ինչքան առնչվում ենք, բոլորը ամեն ինչից տեղյակ են, ոչ մեկ ոչ մի բան չի անում։ Լինի հետևողականություն, եթե տալիս են փարոս, լավ են անում, շնորհակալություն, որտեղա ծնողը ծախսում այդ փարոսը, խմիչք առնում, թե երեխային մաքրում, պիտի լինի հետևողականություն։ Պարոն Նուրիջյան, ում դիմենք, որ պատասխանատվության ենթարկեն այդ նույն հոգաբարության մարմիններին, ում դիմենք։ Նրանց վերադասին ամենքապետին, թող կատարվի մանրամասն քննություն, այս վիճակը, որը մենք լսում ենք,
Ստեղ ամենակարևորը երեխաներն են, ինձ անկեղծ եմ ասում, զրպարտում են, դուք էլ ունեք մեղքի բաժին, փարոս են տվել, ինչի՞ չեք գնում կոշիկ։ Ես փարոս երկու ամիս եմ ստացում։ Իրականում հարցերը, որոնք մենք այստեղ բարձրաձայնելու ենք, շարունակելու են, չասեմ անվերջ, բայց բավական երկար։ Այսպիսին էր իրավիճակը, հուսանք, որ պատկան մարմինները կարձագանքեն, հասկանալով, որ այստեղ երեք երեխայի շահի մասին է խոսքը։ Կիսաբաց լուսամուտները որևէ ծնողի կողմից հանդես չի գալիս և ներկայացնում է միմիայն երեխայի շահը։ Ցանկացած շահարկումը այլ տեսակ, մենք կհամարենք պարզապես զրպարտություն։ Այսպիսին էր կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին հենց այստեղ։ Կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ.